որ հերստողը դրա նորը սատկացրել։ Անենց էի սատկացնելու, որ դրա մեր առավոտ գիշերով թարմ ծաղիկներով հետա տող գերեզման։ Լսի, մտածում ես ինչ ես խոսում։ Դուք ընտեղ ձեզ համար ինչ ասում եք։ Մամա սուրճը։ Եկը լիներ ինձ, անցյալ կարողանար տաներ հասկանա ինչ ա եղել։ Քեզ ոչ ոք վարվեցողության կանոնների գիրք չի նվիրել։ Չէ, Սառա, ես չես սիրում եմ։